Այսօր քառօրյա պատերազմի 9-րդ տարելիցն է։ 2016-ի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը ադրբեջանական կողմը կոպտորեն ոտնահարելով հրադադարի մասին 1994 և 1995 թվականի համաձայնագրերը լայնամասշտաբ հարձակում նախաձեռնեց Լեռնային Ղարաբաղի շփման գծի ամբողջ երկայնքով, ծանր տեխնիկայի, հրետանու և ռազմական ավիացիայի կիրառմամբ։ Ապրիլի 5-ին ձեռք բերվեց կրակի դադարեցման պայմանավորվածություն։ Հայկական կողմն ունեցավ 100-ից ավելի զոհ, այդ թվում երեխա և տարեցներ։ Հայաստանում բարձրաստիճան հանդիպումներից հետո Գերմանիայի նախագահը մեկնել է Բաքու։ Ֆրանկ-Վալտեր Շտայնմայերի հետ հանդիպմանը Ալիևը հայտարարել է, որ Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի տեքստը ամբողջությամբ համաձայնեցված է։ Կրկնել Հայաստանին ուղղված նախապայմանները, դժգոհելով, թե իբր լուրջ արձագանք չեն ստացել։ Գերմանիայի նախագահը ողջունել է պայմանագրի համաձայնեցման փաստն ու ընդգծել՝ հիասքանչ պահ է այն կնքելու համար, փոխզիջումների գնալու քաղաքական կամք է հարկավոր։ Մինչ օրս Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներից ընդամենը 8437 անձ է դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար, ՆԳՆ-ից են հայտնում։ Հունիսի 30-ից Ռուսաստան մեկնողները պետք է 72 ժամ առաջ տեղյակ պահեն ՌԴ պատկան մարմիններին։